Աջափնյակում կառուցված Հալաբյան 75/1 բնակելի համալիրում փոխանցման ակտերի ստորագրման գործընթացը մոտենում է ավարտին։ Բնակիչների 95%-ն արդեն ունեն սեփականության վկայականներ։ Բնակիչների մեծ մասն արդեն ապրում է այս նորաոճ համալիրում, մյուսները վերանորոգում են իրենց բնակարանները։ Շենքի բակում երեխաների անվտանգությունն ապահովելու համար ճանապարհի եզրերին կայանումը մայիսի 1-ից արգելվելու է։ Հալաբյան 75/1-ում բոլոր 256 բնակարանները վաճառված են։ Առկա են միայն ավտոկայանատեղիներ, -1-ում արժեքը 6 միլիոն դրամ է, -2-ում 5 միլիոն 500 հազար դրամ և -3-ում 5 միլիոն դրամ։ Մինչև հունիսի 1-ը ձեռք բերելու դեպքում գործում է 10% զեղչ։ Հալաբյան 75/1-ը երեք ընկերությունների՝ Argo Realty-ի, 1SQ-ի և Capital Build-ի համատեղ նախագիծն է, որը 2,5 տարում կառուցվեց և հանձնվեց բնակիչներին։